Կորիս մաժորիտարոբիս կանդիդատմա իրակլի ալասանիամ դղես գամարցուլ բրիպինգս է միսի պարտիիս ախալի ծևրի դավիտ գոգի բերիձ է ծարատգինա։ Ալասանիամ գոգի բերիձիս մողղաց է ոպազեի սավուրադա աղնիշնորով իս դղեիդան պարտիիս խիրսեուլի ծևրի իքնեբա։ Դավիտ գոգի բերիձը ծլեպիս գանմալուբաշի դավդացույ սամինիստրոշի մուշալովդա իս էքսպերտի է ուսապտխոյովիս սագետխեպշի։ Դավիտ գոգիբերիձի արիս ադամիանի ռոմլսաց 91 ծլիդան ավկս դագրովիլի գամոցտիլ է տավդացույս ուսապտխոյովիս սիստեմաշի մաղալի, պրովեսիուլի, էրդգուլևիտ հեմսախուրեգոդա իմ սակմես ռասացկույա հաղթեպա որգանիզելուլ դանաշավոտա բձոլիս կուտխի չվենսկոյ գանաշի, ռոգորարի գախշիրելուլի տավտասկմաբի բանքեպս է, դա սազուգադոյապաշի արիս պրակտիկուլակ գանցտա դավուծույելովիս,